Հոգևորականի համար այդ հարցերը, կասկածները, հուսահատությունը, վախերը, տագնապները, դրանք վստահաբար կան եւ կարող են լինել։ Չկա մարդ, որ չունենա կասկած, չունենա վախ, չունենա տագնապ, ոչ թե կասկած Աստծու գոյության, ոչ թե կասկած ինքդ քո առաքելության նկատմամբ, այլ երբեմն իրավիճակներ են լինում, որ դու ինքդ հիասթափվում ես այն ստեղծված իրադրության նկատմամբ, որ կա եւ գործում է այսօր մեր մեջ, եւ ես նորից եմ կրկնում, եթե չլինի մեր աղոթական կյանքը աղոթքով նորոգել մեզ, մենք աղոթքով ենք նորոգում մեզ, փարատում այդ հուսահատությունը, փարատում այդ կասկածները, փարատում այդ դժվարությունները, չլինի, եթե չլինի աղոթական կյանք, մարդը պարզապես խելագարվել կարելի է երբեմն որոշ անարդարությունների, որոշ երևույթների նկատմամբ, որոնք որ կան եւ գործում են մեր մեջ։ Մենք աղոթքի միջոցով, հոգևոր կյանքի միջոցով, անշուշտ նաև մենք յուրաքանչյուրս ունենալով մեր անհատական խոստովանահայրը, խոստովանության միջոցով փորձում ենք այդ ամեն ինչից դուրս գալ։ Բայց դրանք կան, լինելու են եւ միշտ նաև իբրև հոգևորական մեր մեջ էլ լինելու են երբեմն հիասթափություններ, կասկածներ, տագնապներ ու վախեր, բոլորն ունեն դրանք։